Հայ համայնքում բարի համբավ վայելող դոկտոր Հարություն Յուսիփ Սահակյանի բժշկական օֆիսը Գլենդելում միակն է, որտեղ կատարվում է ողնաշարի դիսկի հերացում, օգտագործելով մայկրոդիսկեկտոմիա, լազերային միջամտություն, որից հետո առողջացած այցելուն նույն օրը տուն է վերադառնում։ Մնում է ավելացնել, որ այստեղ կատարվում է ծնկային հոդի ժելատինի ներարկում սրսկումով։ Զանգահարեք և ապահովեք ձեր նախնական ժամադրությունը։ Cosmos Ageless Institute. Կատարյալ մարմին, հմայիչ գեղեցիկ արտաքին և չմարող երիտասարդություն։ Այս հավերժ գարնանախտյուրն է Cosmos Ageless Institute. Անվճար խորհրդակցությունների համար անմիջապես զանգահարեք 818-548-1635 հեռախոսահամարով։ Դվեք մեզ մեկ ժամ և մենք կվերադարձնենք ձեզ ձեր գործրած գեղեցկությունը։ Բարև ձեզ, շատ սիրելի ժողովուրդ, սիրելի հերոստատիդողներ, սիրելի ազգագիցներ, եթերում Why Dr. Why հերոստաժամն է։ Ուրեմն այսօրվա հաղորդման ընթացքում ես պիտի խոսեի regenerative medicine-ի մասին, այսինքն վերագառուցողական բժշկության մասին, որը համեմատաբար բժշկական պատմության մեջ ավելի նոր մասնաճյուղ է, նոր ճանապար է, և դերևս շատ երկար ճանապար ունի գնալու, բայց արդեն դրական արդյունքները տեսնում ենք, արդեն դրական արդյունքները գործածվում է բժշկագիտության մեջ, ես բժշկական ասպարեզում և ինչպես նաև նույն բանը մեր օֆիսում։ Ուրեմն հաղորդման սկզբում նորից ուզում էի նշել, որ մեր կլինիկան փոխվել է և նոր հասեն 710 South Central, Suite number 310, բաստարի վրա գրված տիվերով զանգարեք, և ուրեմն երրորդ հարգում ենք, մեր կլինիկան որպես Orthomedics Group Incorporated, հանդիսանում է որպես Multi-Specialty Medical Group, և եստեղ ունենք դարբեր պաշտամունքներ, քանի որ արդեն Multi-Specialty Medical Group է, ուրեմն առաջին պաշտամունքը դա օրթոպեդիայի և ոսկրամգանային համագարկի հետ կապված պրոբլեմների լուծման հետ կապված պաշտամունքը, երկրորդ Pain Management, ամեն այնինչ, որ կապ ունի ոսկրամգանային սիստեմի հետ, դրանից առաջացած ցավերի պրոբլեմների լուծման և բուժման հետ կապված ունենք այդ պաշտամունքը։ Երրորդ, ստորին վերջույթի արյան շրջանառություն հետ կապված, արյան շրջանառության հետ կապված, երակային ցանցի անբավականության հետ կապված հարցերի ախտորոշումը և լուծումը։ Չորրորդ, ուրեմն վերագառուցողական կամ regenerative medicine-ի պաշտամունքը։ Եվ հինգերորդ, քաղաքիդական, որպես բոլոր տեսակի, ասենք, մոտեցումներ կարելի ենք ձեզ ցուցաբերել, սկսած բոտաքսից, վերջացրած լցոններով, ինչպես նաև ասենք, հենց ձեր մարմնից ստացած լցոնները, որ ասենք PRP-ի միջոցով ստանում ենք կամ PRP, կամ PRF, և սա կործածվում են որպես լցոն, առանց կործածելու ուրեմն արհեստական լցոնները։ Ինչպես նաև երկարագեցության պաշտամունքը, որպես ունենաք դուք առողջ ապրելակերպ։ Ուրեմն անցնելով հիմնական հաղորդումին, ես ասեցի, որ այս հաղորդումը նվիրված պիտի լինի regenerative medicine-ի հետ գաված կամ այդ ասպարեզին նվիրված մի հաղորդում։ Ինչ կնշանակե regenerative medicine-ի, արդեն բարի ինքը իրեն բացատրում է, regenerative, այսինքն վերանորոգել կամ վերագառուցել, և այնինչ, որ նվյալ անցի մոտ վնասվեր է կամ վնասվածքի հետ բջացել է կամ վնասվածքի հետ, այլևս նվյալ հյուսվածքը չի կարող պետք ձևով իր գործը կատարել, հետևաբես այնպես անել, որ նվյալ վնասված հյուսվածքի ֆունկցիան վերադառնա։ Սա ուրեմն, եթե անցնենք օրինակի համար, ձեզ համար օրինակ դան, որ ավելի ճիշտ հասկանաք, թե ինչ է գոչվում ինչ է նշանակում regenerative medicine։ Ուրեմն ժամանակին բոլոր բժշկական ասպարեզում մենք գիտեինք, որ օրինակ եթե վերցնենք զնգային հոդերը և ներզնգային հոդի մեջ գտնվող մենիսկները, գրջիկները, գիսաօղակաձև կամ գիսալուսնաձև մենիսկները,
ուրեմն եթե սրանք վնասվում էին, անցյալում բժշկությունը ասում էր, որ ելալով այն հանգամանքից, որ դվյալ գրջիկների արյան շրջանառությունը շատ խեղճ են, ուրեմն մենիսկերը չեն լավնալ։ Հետևաբար հիվանդը գնում էր արտրոսկոպիայի, այսինքն գնում էինք եւ ձունգի մեջ վիրահատում էինք, նայում էինք, թե բադրվածքը որտեղ է եղել մենիսկների, եւ փորձեինք կոբի ծևով ասած այդ բադրվածքը հերացնել եւ ատկանով փավարարվել։ Բայց դա արդեն բժշկական լուծում չէր, որովհետեւ մենք արդեն անատոմիան դվյալ վիրահատման միջոցով խախտում ենք, ուրեմն մենիսկը այլևս ինքը իրան 100%-անց մենիսկ չէ, եւ քանի որ մենիսկները իրանցից ներգայացնում են շփումը մեղմացնող ապարատներ ներզնգային կամ զնգային հոտի, ուրեմն եթե մենք մենիսկի մի մասը հերացնում ենք վիրահատման ցևով, ուրեմն մենք դվյալ հիվանդի մոտ ֆիզիոլոգիան արդեն կամ նվազացնում ենք, որի կամ դիզոգյան փոխում ենք, դեպապար զնգային հոդիներ, հոդային գենետիկան փոխվում է, որի հետևանքով առաջանում են բարդություններ, ինչպես ասած, այսպես զնգային հոդային մագերեսները արդեն իրենց գենետիկան խանգարվում է, շփման մագերեսը խանգարվում է, որի հետևանքով սկսում է հոդային մագերեսների փորփոքում, որը կնշանակի արթրայտիս։ Ուրեմն եւ վերջին հաշվով այսօր ժողովուրդը, եթե մենք վերցնենք Ամերիկայում ամեն տարի միլիոնավոր վիրահատումներ կատարվում է ձնգային հոդի արեստական արտրոպլաստիաները կատարելու համար։ Այսինքն հասնում է մի տեղ, որ հիվանդի մոտ արդեն ցավը այնքան բարտանում է, որ հիվանդը ցավին չի դիմանում եւ ստիված լինում է վիրահատմանը ենթարկում, բայց դժբախտաբար վիրահատումը իր հերթին բավականին, ասենք այսպես ասած, լուրջ վիրահատում է, եւ անգլերեն ոնց որ ասում են one way street, այսինքն եթե մենք ձունգը արեստական ձունգ պետք է դնել, ուրեմն աստծո դված հատվածները պետք է հերացվի, որպես արեստական ձունգը տրվի այնտեղ, եւ դարտան միա գողմանի ճանապար է, այսինքն եթե չհաջողվեց արեստական ձունգը, ուրեմն արդեն հիվանդը մի լուրջ խնդրի դիմաց է կատարվում։ Այս բոլորից ելալով բժշկագիտական աշխատանքները թե միացյալ նահանգներում, թե Եվրոպայում, թե աշխարհով մեկ մտածում էին, թե ինչ անեն, որպեսզի խուսափեն հնարավորին չափ արտրոպլաստիաներ կատարելու եւ արթրայտիսը, ասենք, բուժելու ուղղությամբ, եւ գիտական աշխատանքները հանգեցին անեզրագացության, որ մենք, ասենք, հատկապես եթե հիվանդը 50-60 տարեկանից ավել է եւ իրանց մոտ արդեն իմունիտին պաշտպանողականությունը եւ լավացման կարողությունը գնալով արդեն մեղմացած է, ուրեմն ինչպես անենք, որ մենք դվյալ հոդային մագերեսի վնասվածքները կարողանանք բուժել կամ վերանորոգել։ Ուրեմն ներկայիս վերցնեմ մի փոքր կովաստի դատար, որից հետո կշարունակենք մեր հաղորդումը։ Cosmos Ageless Institute Կատարյալ մարմին, հմայիչ գեղեցիկ արտաքին եւ չմարող երիտասարդություն։ Այս հավերժ գարնանախտյուրն է Cosmos Ageless Institute-ը։ Անվճար խորհրդակցությունների համար անմիջապես զանգահարեք 818-548-1635 հեռախոսահամարով։ Դվեք մեզ մեկ ժամ եւ մենք կվերադարձնենք ձեզ ձեր գործրած գեղեցկությունը։Հայ համայնքում բարի համբավ վայելող դոկտոր Հարություն Յուսիփ Սահակյանի բժշկական օֆիսը Գլենդելում միակն է, որտեղ կատարվում է ողնաշարի դիսկի հերացում՝ օգտագործելով մայկրոդիսկեկտոմիա, լազերային միջամտություն, որից հետո առողջացած այցելուն նույն օրը տուն է վերադառնում։ Մնում է ավելացնել, որ այստեղ կատարվում է ծնկային հոդի ժելատինի ներարկում սրսկումով։ Զանգահարեք եւ ապահովեք ձեր նախնական ժամադրությունը։ Ուրեմն սիրելի հերոստատի դոնոր, նախքան ընդմիջումը փորձում եի ցեզ լուսաբանել ռիջեներատիվ մեդիսինի մասին, այսինքն վերակառուցողական բժշկության մասին, որը համեմատաբար բժշկական ասպարեզում ավելի նոր ուղղություն է, նոր մասնաճյուղ է, եւ գա բավականին controversy, այսինքն կան
ամբիսի բժշկական հիմնարկներ, որ թերևս չեն հավատում ինչ է գադարվում այս ասպարազում, եւ կան ամբիսի բժշկական կենտրոններ եւ գիտական աշխատանքներ, որ հավատում են տվյալ աշխատանքին, եւ այս ասպարեզը օր ամեն շաբաթ, ամեն ամիս գնալով ուրեմն մեծ թրիչք է գադարել եւ արդեն հիվանդներին բավական մեծ ուրեմն օգտակար գերբով կարողացել ենք մոդենալ եւ հիվանդներին ինչ որ օգտակար դառնել իրենց ցավերի բուժման եւ ապակիման հարցում։ Ուրեմն ես խոսում էի, որ մենիսկների կամ մահիկների մաշվածությունից հետո ինչպես հիվանդների մոտ առաջանում է, օրինակ եթե վերցնում ենք օրինակ ձնգային հոդը, ձնգային հոդերի հոդային մագերեսի գոճերի մաշվածության, ինչպես նաև ոլոկի գոճերի հոդային մագերեսի մաշվածության եւ արթրայտիսի մասին։ Ուրեմն խոսում էի նաեւ, որ միլիոնավոր մարդիկ ենթարկվում են ձնգային հոդի վիրահատման արեստական հոդ ստանալու համար։ Բայց ինչպես ուրիշ հաղորդումներում ես ասել եմ, թշպախտապար ուրեմն ձնգային հոդի արտրոպլասիաները այնքան էլ հաճոխ չեն, 50% կարելի ասել, որ 50-50 երևի մոտավորապես գիտական աշխատանքները ցույց են տալիս, այսինքն մի հիվանդի մոտ լավ է լինում, մեկի մոտ վատ է լինում, մի ձունգը լավ է լինում, մի ձունգը վատ է լինում եւ այսպես։ Իսկ եթե մենք նկատի ունենանք նաեւ հիվանդի դարիքը, ուրեմն արդեն այստեղ ռիսկը բավականին մեծանում է։ Եվ եթե հիվանդին դարիքը արդեն 60-70-80 տարեկանից ավել է, ռիսկը ավելի մեծանում է, որովհետև վիրահատման հետևանքով ոչ մի գարանտի չկա, որ այդ հիվանդի մոտ դու 100% ամեն ինչ լավին լինելու վիրահատումից հետո։ Դուք հարցրեք ձեր օրթոպեդ վիրապուժին, որ պիտի գադարի ձեր արտրոպլասիան, եւ ասեք, որ վիրահատումից հետո քանի %-ով ես լավ կլինեմ, կամ ինչ գարանտիա կա, որ ես լավ կլինեմ։ Ես կարծում եմ, այսօր որևէ լուրջ օրթոպեդ վիրապուժ չկա, որ ցեզի ասի, այսքան %-ով ավելի լավ կլինեք, կամ 100%-ով լավ կլինեք, որովհետև բժիշկներն էլ իրենք անում են իրանց լավագույնը, բայց դրա արդյունքը ոչ մեկը չի կարող ապահովել։ Հետևաբար սկսեց աշխարհով մեկ աշխատանք, թե ինչ անենք, եթե չիր վիրահատվի հիվանդը։ Առնվազն եթե չիր վիրահատվի, այնենց անենք, որ վիրահատման ժամկետը երկարացնենք։ Այսինքն եթե մի հիվանդի մոտ արդեն 50 տարեկանին սկսեր է ուժեղ արթրայտիս, եւ մենք պետք է մտածենք արդեն ձնգային հոդի արհեստական արտրոպլասիայի մասին, ուրեմն այդ հիվանդի մոտ եթե այսօր մենք վիրահատեցինք, այդ ձնգային հոդի կյանքը լինելու 5-ից 7 տարի, 8 տարի մոտավոր ճշտության։ Դա նշանակում է, եթե հիվանդը վիրահատվել է 50 տարեկանին, 58 տարեկանին նորից պիտի վիրահատվի։ Եվ արդեն ռիսկը ավելի բարձրանում է եւ արդյունքները ավելի, ասենք, նվազում են 7-8 տարի հետո։ Հետևաբար ուրեմն վերագադրուցողական կամ regenerative medicine-ը մեջտեղ եկավ, դա այն է, որ հիվանդին իրեն իսկ ուժերով ուրեմն կարելի է այնպես անել, որ ինքը ավելի լավանա, կամ առնվազն եթե ասենք արթրայտիսի առաջալել, առնվազն չվատանա եւ ավելի ուշանա իրեն վիրահատման ժամկետը։ Ուրեմն գա արհեստական եւ վերագառուցողական, ասենք, բժշկության, հատկապես եթե մենք խոսում ենք ներգավիճակից օրթոպեդիկ պրոբլեմների մասին, այսինքն խոսում ենք ձնգային հոդերի պրոբլեմների լուծումը ցողունային բժիշկների պատվաստումի շնորհիվ, խոսում ենք գոնգազրային հոդի ցողունային բժիշկների պատվաստումի մասին, սրունգ տատային հոդի, խոսում ենք ուսային հոդի եւ արմունգային հոդի եւ մարմնի տարբեր հոդային մասերի ցողունային բժիշկների պատվաստումի միջոցով բուժելը։ Հարգավես, դեղ պետք է նշել, որ մինակ հոդերը չեն, որ գոգտվեն ցողունայի բժիշկների պատվաստումին, նաև փափուկ հյուսվածները։ Այստեղ եթե հիվանդների մոտ կա մգանների, գաբանների, հոդերի, ասենք, վնասվածներ, ինչպես օրինակի համար ասենք ակիլիսյան ջլի վնասված, այս առանց վիրահատման ցողունային բժիշկների պատվաստման միջոցով կարելի ասել 100% այդ վնասվածքը կարելի է բուժել։
հարգավ էստեղ պետք է մի բացառություն անել այն, որ եթե օրինակ վերցնում ենք մենք Ակլեսյան ջլի բադրվածքը, եթե 100%-անոց բադրվածք է, այն ժամանակ արդեն պետք է ենթարկվի վիրահատման։ Իսկ եթե մասնակի բադրվածք է, անգասկաց ցոնային բիժների բադվաստումը գոհնի։ Եվ դա նույնը վերաբերում է որևէ փագեղային կամ գաբանային վնասվածքների կամ մկանային վնասվածքների եւ կամ մարմնի դարբեր հատվածների վնասվածքների հետ կապված։ Իսկ ինչպես են ստանում ցողունային բիժները, ասված մեզ օժդած է այդ բարիկով, ուրեմն մարդը ինքը իրան արդատրում է իրան ցողունային բիժները, եւ սրանք ոնց գոբիդ ասած գույս բիժիչներ են, որ ֆունկցիա ունեն, արդատրվում են ոսկրաձուձի մեջ, լինում են արյան մի շրջանառության մեջ, եւ ուրեմն մենք կարող ենք հատուկ տեխնիկայով այդ ցողունային բիժները ցերկ բերել լաբորատորիայում, եւ ցերկ բերալուց հետո այդ ցողունային բիժները սրսկել ներհոդային, ներմգանային, ներգաբանային, կամ դեսած կախում ունի թե պաթոլոգիան որտեղ է եւ հիվանդը ինչի գարիք ունի։ Սա կործածվում է նաեւ քաղաքիդական ասպարեզում, գանակ շատ քաչ դերյագեն, որ ցողունային բիժների պատվաստումը թեմքի վրա հրաշալի արդյունքներ է տալիս։ Սա ստիմուլացիայի է ենթարկում կոլագենը, երեսի, մաշկի, ենտամաշկի մեջ, ինչպես նաև եթե մագերեսային օրեն սրսկում է մայքրոնիդլինգի շնորհիվ, առաջանում է նաև էլաստիցիտիի լավացում։ Ուրեմն ես խոստում եմ դալիս, որ մեր գանանց եւ ինչի՞ չէ նաև դղամարդկանց մեկ երկու հաղորդում նվիրել աբակային, ուրեմն ցողունային բիժների պատվաստումը թեմքի վրա եւ թե ինչպես կարելի է օգտակարձել կոսմետիկայի ասպարեզում։ Ուրեմն առաջինս վերջնենք մի փոքր կովաս, որից հետո կշարունակեմ հաղորդումը։ Cosmos Ageless Institute, կատարյալ մարմին, հմայիչ գեղեցիկ արտաքին եւ չմարող երիտասարդություն։ Այս հավերժ գարնանախյուրն է Cosmos Ageless Institute։ Անվճար խորհրդակցությունների համար անմիջապես զանգահարեք 818-548-1635 հեռախոսահամարով։ Դվեք մեզ մեկ ժամ եւ մենք կվերադարձնենք ձեզ ձեր գործրած գեղեցկությունը։ Հայ համայնքում բարի համբավ վայելող դոկտոր Հարություն Յուսիփ Սահակյանի բժշկական օֆիսը Գլենդելու միակն է, որտեղ կատարվում է ողնաշարի դիսկի հերացում, օգտագործելով մայքրոդիսկեկտոմի, լազերային միջամտություն, որից հետո առողջացած այցելուն նույն օրը տուն է վերադառնում։ Մնում է ավելացնել, որ այստեղ կատարվում է ծնկային հոդի ժելատինի ներարկում սրսկումով։ Զանգահարեք եւ ապահովեք ձեր նախնական ժամադրությունը։ Ուրեմն շատ սիրելի հերոստատի դոներ, նախքան ընդմիջումը փորձում եմ ձեզ լուսաբանել ցողունային բիժների պատվաստման եւ թե ինչ ասպարեզներում մենք կարող ենք կործածել ցողունային բիժները։ Հարգավ ավելի հեշտացնելու համար ժողովրդին մեծ ավելի շատ ժողովրդի ծանոթ է PRP հասկացողության, որը PRP-ն ինքը իր հերթին ցողունային բիժները չի ներգայացնում, մասամբ ներգայացնում է, բայց PRP-ն նշանակում է platelets rich plasma, այսինքն արունը ստանալուց հետո հիվանդի մոտից դրանից արյան մեջից անչատվում է պլազմայի այն հատվածը, որը հարուստ է ուրեմն թրոմբոցիտներով կամ platelets, եւ թրոմբոցիտները իրենց հերթին ներգացում են որպես growth factors, եւ այսինքն աճման ֆակտորները կան մեջը, որը իր մեջ բառունակում է 7-8 տարբեր տեսակի աճման ֆակտորներ, որի շնորհիվ է որ հիվանդի մոտ առաջանում է այդ բոլոր լավացումները եւ այդ հրաշքը կամ հրաշալի արդյունքը ցողունային բիժների պատվաստումից։ Բայց ցողունային բիժները կարելի է նաեւ ստանալ, որոնք ավելի հզոր են նաեւ ուրեմն ջարբից, որով այն այի ենթամաշկային ջարբից, եւ կարելի է ստանալ նաեւ ոսկրաձուձից։ Ուրեմն այս դեպոներն են գոբիդ ասած, որ հարուստ են ցողունային բիժներով։ Եվ եթե մենք ստանում ենք ցողունային բիժները, հետևաբար պատվաստում ենք կամ գոբիդ ասած սրսկում ենք այնտեղ, որ հիվանդը գարիք ունի լավացման, կամ այնտեղ, որ հիվանդի մոտ առաջացել է վնասվածք, ինչպես ասենք ծնկային հոդի արթրայթիս, կոնգազրային հոդի արթրայթիս,
Օրինակ կարելի է այստեղ ավելացնել այն հիվանդները, որ տարապում են մեջքային ցավերով, հրաշալի արդյունք է տալիս ցողունային բջիջների պատվաստումը։ Որովհետև եթե հիվանդի դարիքը մեծ է, այն ուրեմն իրանց մոտ լավացման պրոցեսը տանտաղ է։ Փաստորեն ցողունային բջիջների պատվաստումի միջոցով մենք դվյալ հիվանդի մոտ առաջացնում ենք լավացումը, բերում ենք օգնություն եւ որպեսի հիվանդը լավանա։ Բայց այստեղ օրինակի համար ես գուզեի անեկդոտի ձևով մի բան արդահայտվել, դա այն է, որ ասենք եթե հիվանդը ունի ձնգային ցավ եւ հիվանդը արդեն ունի մոտ 30-40 40-ից ավել գիշերքի ավելացում կամ 30-40 փանդ կամ ասենք մոտ 25 կիլո հիվանդը ավելի ձանձր է, քան թե ինչ որ պետք է լինի։ Սա ուրեմն առաջացնում է ձնգային հոդի մաշվածություն։ Հիմա դվյալ հիվանդը կարող է քա, մենք խոսում ենք ձնգային հոդի, բացառ նույնը եթե խոսենք սրունգ տատային հոդի կամ գոնգազդրային հոդի մասին։ Բայց ասենք հիվանդը գալիս է մեզ մոտ, անում ենք մեր լավակույնը, ուրեմն սիմպտոմատիկ բուժում, սրսկումներ, ֆիզիոթերապի, մարզանքներ, անում ենք նաև ասենք օրինակ ցողունային բջիջի պատվաստում, բայց դրանից հետո հիվանդը պետք է ինքը իրան հետևի, իրան օրինակի համար գշիրկը նվազացնի։ Սա դրան նման է, որ ասենք մեքենային անիվները, ասենք կոβιդ օրինակ բերենք, մեքենային անիվները մաշվում են, բայց ուրեմն մենք ինչ ենք անում, պիտի գնանք այդ մեքենային անիվները կամ փոխենք, նորը դնենք, բայց եթե այդ մեքենան նույն ձևով շահագործում է ինքը իրան, ծառապերում է իրան, այդ անիվները նորից են մաշվում։ Սա հիվանդի մոտ քանի անգամ կարելի է անել ցողունային բջիջների պատվաստում կամ տարբեր տեսակի սիմպտոմատիկ բուժումներ, եթե հիվանդը ինքը հերթին, առաջի հերթին իրեն անիվները չպետք է ծառապերնի, իրեն անիվները ասելով խոսում եմ ես ձնգային հոդերի մասին, որը գոբիտ ասա ձնգային հոդերը ոնց որ մեր անիվներն են, որոնց միջոցով մենք շարժում ենք։ Եթե մենք ձնգային հոդը չունենանք, ոնց պիտի քայլենք, կամ գոնգազդրային հոդը նույնն է վերաբերում։ Սա պետք է մենք խնայենք, պետք է ավելի շուտ ասենք ուշադրությամբ կուրկուրանքով վերաբերվենք աստծո դված անատոմիային, որ հետո մենք պրոբլեմ չունենանք։ Եթե մենք մեր ունեցածին ուշադրություն չենք դարձնում, դրան մենք ենք պատասխանատու, ուրիշ ոչ մեկը։ Ուրեմն դառնալով ցողունային բջիջների պատվաստումի մասին, կարելի է այստեղ նշեմ օրինակի համար հաջախագի մեծահասակների մոտ առաջանում է ողնաշարի ողի գոդրվածք, այսինքն այսպես ասած compression fracture, հատկապես ան անցած մոտ, որ իրանց մոտ կա կալցիումի ցանցի նվազացում, այսինքն osteoporosis, եւ որևէ փոքր մի շարժումից կամ հարվածից իրանց մոտ առաջանում է գոդրվածք ողնաշարի ողի որևէ հատվածի, ասենք օրինակ կրծքային 12-րդ ող կամ գոտկային առաջի ող compression fracture, եւ հիմա compression fracture-ի բուժումներից մեկը հանկիստն է, ցավազրկողն է, դարբեր միջոցառումներն են, կա ինչպես կոչված կիֆոպլաստի, որտեղ սեմենտ է սրսկում ողի մարմինի մեջ, բայց դա նվազացնելով ասենք ջնշումը ներվային հատվածի վրա, եթե գա գոդրված, որի հետևանքով ծավալը ողի փոքրացել է եւ այն անցկից որ ներվը դուրս է գալիս խեղդում ու ժղանում է ուրիշ ուժեղ ծավալ, հիվանդը դարաբում է 2-3 եւ եթե ոչ ավելի ամիսներ, որոնք կիֆոպլաստի է կատարվում։ Բայց կիֆոպլաստին իր հերթին 100% չէ, հաճող չէ երբեմն, բացի դրանից եթե ասված ոչ անի, այս սրսկված սեմենտը վարագի ենթարկվի, այն ժամանակ ինչ պետք է անենք, պետք է ողը հերացնենք, այն վաղ արդեն հիվանդը պարալիզի ենթարկվի։ Ուրեմն այստեղ գալիս է օգնության նաեւ ցողունային բջիջների պատվաստումը, որով առանց վիրահատելու հարգավ եթե գոդրվածքը կամ կոմպրեսիան դվյար ողի 50%-ից ավել չէ, կարելի անել ցողունային բջիջի պատվաստում, որոնք գնում են ինբաստ իրենց growth factor-ներով հանդիսանան գոդրվածքի շրջանը եւ աճակցում են, որ այդ գոդրվածքը շուտ լավանա։ Հաջախագի հարցում է դրվում, դոկտոր ջան, քանի հատ PRP-ի կամ ցողունային բջիջի սրսկումն է։ Գախումնի ինչ կամ վատ է հիվանդի վիճակը, գախումնի տեխնոլոգիայից։ Եթե տեխնոլոգիան լավ է, հաճախագի 1 կամ 2 սրսկում 3 ամիսվա ընթացքում բավարար է լինում։
Իսկ եթե տեխնոլոգիան լավ չէ, ինչպես կատարվում է դարբեր օֆիսներ, ցեզի միտանի 2-3 շաբաթը մեկ գսրսկում անընդհատ կրկնեն, որովհետև իրանց մոտ այդ PRP տեխնոլոգիան այն չի կամ այն որակը չի։ Դարբերը դյունը այն է, որ եթե որակը լավ է, մեծականակ ցոնային բյուջե չենք ստանում, խոսում ենք օրինակ լավ որակի ժամանակ 2 միլիոնի մասին, վատ որակի ժամանակ 5 միլիոնի մասին։ Ուրեմն կարելի է կորցածել դարբեր ասպարեզներում։ Ես անցյալ հաղորդներում, եթե ուշադրություն դարձրեք հաղորդումներում, նշել եմ, որ մոտաբակային մեջքի ցավերը կարելի է բուժել նաև ցոնային բյուջեների պատվաստումով, այսինքն պետք է գնալ միջ ողային դիսկի դիսկոգրաֆիա անել, դեսնել թե վնասվածքը որտեղ է եւ այնտեղ ստացած ցեզանից, հենց ցեզանից ստացած stem cell-ը կամ ցոնային բյուջեները սրսկել հենց դիսկի մեջ, որ դիսկի բադրվածքը լավանա, կամ բադրվածքից առաջացած փորփոքումը մեղմացնենք սրսկումի միջոցով եւ հիվանդը կարողանա թեբի ուրեմն իրեն ամեն օրվա ակտիվիտյունները եւ կյանքը նորմալ ծևով շարունակել։ Ուրեմն եթե դուք ունեք հարցումներ որևէ պատվաստումի մասին, որևէ տեսակի պատվաստում, մեր օֆիսում անում ենք բոլոր տեսակի պատվաստումները՝ արունից, ճարբից, ոսկրաձուձից, եւ եթե հարցումներ ունեք, մեծ սիրով դիմեք մեզ, կբացատրենք ձեզ։ Ես հասկանով ուզում եմ ավարտել իմ հաղորդաժամը ցանկանալով ձեզ լավակույնը, լավ շաբաթ եւ մինչեւ հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։ Cosmos Ageless Institute Կատարյալ մարմին, հմայիչ գեղեցիկ արտաքին եւ չմարող երիտասարդություն։ Այս հավերժ գարնանախտյուրն է Cosmos Ageless Institute-ը։ Անվճար խորհրդակցությունների համար անմիջապես զանգահարեք 818-548-1635 հեռախոսահամարով։ Դվեք մեզ 1 ժամ եւ մենք կվերադարձնենք ձեզ ձեր գործրած գեղեցկությունը։Հայ համայնքում բարի համբավ վայելող դոկտոր Հարություն Յուսուփ Սահակյանի բժշկական օֆիսը Գլենդելում միակն է, որտեղ կատարվում է ողնաշարի դիսկի հեռացում՝ օգտագործելով մայկրոդիսկեկտոմիա, լազերային միջամտություն, որից հետո առողջացած այցելուն նույն օրը տուն է վերադառնում։ Մնում է ավելացնել, որ այստեղ կատարվում է ծնկային հոդի ժելատինի ներարկում սրսկումով։ Զանգահարեք եւ ապահովեք ձեր նախնական ժամադրությունը։